Հոկտեմբեր 27-ի գործից անջատված եւ կարճված մասի քննությունն իրականացնելու համար ԱԱՑ-ում քնչական խումբ է ստեղծվել։ Այսօր ազատության այդ զրույցում հայտնեց գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը։ Դիմեցինք նաեւ ազգային անվտանգության ծառայություն մանրամասներ ստանալու նպատակով առաջարկեցին գրավոր հարցում ուղարկել։ Գոռ Աբրահամյանի խոսքով ԱԱՑ-ում քնչական խմբի ստեղծումը պայմանավորված չէ միայն Անահիտ Բաղշյանի դիմումով։ Չեմ ուզում պայմանավորել, որ այդ ողոքի քննարկման շրջանակներում դա եղել, դա դատավարական պրոցես է, այսինքն որոշումը կայացվել է հիմնականում գործի քննության, այսինքն վարույթի օբյեկտիվությունը, ամբողջությունը, լրիվությունը ապահովելու նկատառումներից ելնելով։ Անահիտ Բաղշյանը խնդրել էր նաև, որպեսզի այդ գործի քննությունը հանձնարարվի ՀԿՑ-ին, սակայն այդ մասով, ինչպես ասացիք, մերժվել է։ Պատճառը ի՞նչն է, կարող եք ասել։ Հիմնական պատճառը նաև, որ քնչական ենթակայությունը որոշվել է սահմանված կարգով, այսինքն պատշաճ ենթակայությունը համարվել հենց ԱԱՑ-ի վարույթին հանձնելը գործի քննությունը։ Բացի դրանից ինքը նաև վիճարկել էր այդտեղ նաև որպես վարույթ իրականացնող մարմնի ԱԱՑ-ին հանձնելու հանգամանքը, բայց սովորաբար բացարձակի հետ կապված միջնորդությունները պետք է ներկայացվեն վարույթ իրականացնող քննիչի կապակցությամբ, իսկ դրա վերաբերյալ իր կողմից որևէ փաստարկ հիմնավորում չներկայացվել։ Քնչական խումբ ստեղծելու որոշումը հատուկ այդ անջատված մասով ինչով եք դուք պայմանավորում։ Դե հաշվի առնելով գործի կարևորությունը, նշանակությունը, նաև ողջ ծավալով քնության առարկա դարձնելու անհրաժեշտությունը, այդ մոտեցումը, քնչական խումբ ձևավորելու մոտեցումը տրամաբանական է եւ լրիվ օրինաչափ։ Տեղյակ եք ով է խմբի ղեկավարը։ Չէ, չեմ կարող դա ասել հիմա։ Հոկտեմբերի 27-ի ահաբեկչության զոհերից Յուրի Բաղշյանի այրին Անահիտ Բաղշյանը անցած տարվա դեկտեմբերի 18-ին դիմեց գլխավոր դատախազություն, պահանջելով վերացնել հոկտեմբերի 27-ի գործից անջատված մասի կարճման որոշումն ու սկսել նոր քննություն։ Մոտ 1 շաբաթ անց գլխավոր դատախազությունը բավարարեց դիմումը, սակայն հրաժարվեց գործի քննությունը հանձնել հատուկ քնչական ծառայությանը, ինչպես պահանջում է Անահիտ Բաղշյանը, որը թերահավատ է, թե ԱԱՑ-ն կարողանա օբյեկտիվ քննություն վարել։ Միևնույն ժամանակ դատախազությունը տրամադրել է գործի բոլոր 57 հատորները, այդ թվում կարճված մասի 17 հատորը, որի բովանդակությանը դուժող կողմը նախկինում ծանոթ չի եղել։ Հոկտեմբերի 27-ի գործից անջատված մասը 2000 թվականին էր առանձնացվել, որպեսզի պարզվեր արդյոք կային հանցագործության այլ մասնակիցներ, դրդիչներ ու հնարավոր կազմակերպիչներ, սակայն հոկտեմբերի 27-ից առանձնացված այս գործը գլխավոր դատախազությունը կարճել էր 4 տարի անց, 2004 թվականին, հանցադեպի բացակայության պատճառաբանությամբ։ Այն ժամանակ գլխավոր դատախազի պաշտոնում Աղվան Հովսեփյանն էր։ Անահիտ Բաղշյանի փաստաբան Զարուհի Մեջլումյանի խոսքով իրենք անհրաժեշտ հիմնավորումները ներկայացրել էին, թե ինչու են ցանկանում, որպեսզի հոկտեմբերի 27-ի գործը ԱԱՑ-ն չքննի։ Որ նախաքննության գաղտնիքով պայմանավորված չեմ կարող առավել շատ ինֆորմացիա տալ փաստական տվյալների հետ կապված, այնուամենայնիվ հենց փաստական տվյալներն էին մեզ բերել այն համոզման Տիկին Բաղշյանին, որ քնչական ենթակայությունը պետք է փոխվի։ Իսկ ԱԱՑ-ից փոխանցեն ՀԿՑ-ին ինչու, եթե կակիրս ձևակերպեն։ Դրանք պայմանավորված են գործում առկա փաստական տվյալներով, այսինքն առնչությունը կոնկրետ այդ մարմնի հետ, որտեղ որ պետք է հիմա կատարվի քնչական գործողությունը։ Հոկտեմբերի 27-ին։ Հոկտեմբերի 27-ին խմբի ռեկավարի առնչությունը, այսինքն կանխելու հետ կապված որոշ մանրամասներ, ինչպես չի կանխվել։